Կալենք թեպի արդար հադուցում։ Հազարավոր լիբանանահայեր այսօր կալեցին հայահոց Բուրջհամութ շրջանեն Բեյրութի կենտրոնական նահատակած հրավարակ։ Քայլարշավի գլխավոր նպատակն էր պատկամ հղել լիբանանցիներուն և Թուրքիո իշխանություններուն։ Լիբանանահայեր իրենց բարձրացած բաստարներով և լոզունգներով շեշտեցին ճանաչումի հանքրվանեն փոխհադուցման հանքրվանին անցնելու կարևորությունը։ Անոնք նաև ուզեցին լիբանանցիները զգուշացնել թրկական ներթափանցումներն։ Քայլարշավի մոտ 3 կիլոմետր երկարող ուղեկիցին վրա դողանցեցին լիբանանահայ միություններու փողերախումբերը՝ երեխաներ, բադանիներ, գիներ, դղամարդիկ, նույնիսկ տարեցներ։ Նահատակած հրապարակին վրա տեղի ունեցավ ոգեգոճման հանդիսություն, որուն ընթացքին արաբերեն և հայերեն լեզուներով խոսքեր արդասանեցին ասկային 3 կուսակցություններու ղեկավարները և հայկական բարեկորձական ընդհանուր միության ներկայացուցիչը։ Բոլոր ուղերձները պահանջեցին փոխհադուցում, հայկական արդարտադի ճանաչում, միջազգային հետաքրքրություն, արդիական միջոցներու վրա հիմնված պահանջադիրություն։ Կուսակցաբեդերը նաև լիբանանի պետութենեն պահանջեցին վերադեսության ենթարկել Թուրքիո հետ իր խոր հարաբերությունները։ Քաղաքական, դիվանագիտական և օրենսգիտական գործոնները հիմնված վավերագրական, փաստաթղթային և արխիվային թղթադրամներու վրա և հանձնված այս մարզերու մասնակիցներուն շարունակական և հետևողական աշխատանքներով անպայման ավելի աստու և հադու արդյունքներու գարաճնորդեն։ Նախքան Քայլարշավը Մեզիդանընգիրի գյուղատուղի Գոսության մայրավանքի շրջապագին մեջ տեղի ունեցավ հոգեհանգստյան արարողություն և սուրբ պատարագ հարկելու 1.5 միլիոն նահատակներու հիշատակը։ Արամարաչին Կաթողիկոս արդասանեց պատկամը, որուն մեջ խոսեցավ ամենայն հայոց Կարեկին երկրորդ Կաթողիկոսի հետ ստորագրված Միացյալ Հայդարարության մասին։ Վեհապար Այրաբեդը գոչուղեց պայքարը հիմնել միջազգային օրենքի, իրավական դաշտի, գալվածներու վերաթարցի հիմքերուն վրա։ Անթվեց Մեծիդանընգիրի Գյուղատողիկոսության Կիլիգիո մեջ բռնակրված գալվածները, եկեղեցիներուն և վանքերուն թիվերը, գոչուղելով զանոնք վերաթարցնել իրավադեր հայ ժողովուրդին։ Եկեղեցիներում մեկ մասը մզգիթի վերածված է։ Ոմանք գաշարանի և ախորի, մի քանին թանկարանի և ուրիշներ պետական գարութներու կողմէ գոգտագործումին կամ ամբողջությամբ քանդված են։ Հայկական միությունները ձագեբսակներ զետեղեցին ցեղասպանության մադրան մոտ և վերահաստատեցին հայկական իրավունքներուն հանձնարու մնալու իրենց ուղեկիցը։ Բեյրութեն Շիրաժ Ջերեջյան, Հովսեփ Բոյաջյան, Ռադիո Սևան, Հորիզոն։